Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդման հյուրն այսօր Սյունիքի մարզպետ պարոն Վահե Հակոբյանը։ Շնորհակալություն պարոն Հակոբյան հարցազրույցին մասնակցելու համար։ Վերջին շրջանում Սյունիքի մարզում ամենակննարկվող թեմաներից մեկը առողջապահական հիմնարկներում տեղի ունեցող կադրային փոփոխություններն են։ Մասնարարապես Գորիսում եւ Կապանում մի քանի անգամ ժամանակավոր պաշտոնակատարներ փոխվեցին։ Ինչով էր պայմանավորված այս հանգամանքը։ Կադրային սխալ քաղաքականություններ թե այլ գործոններ են առկա պարոն մարզպետ։ Այստեղ մի քանի գործոնների պետք է համադրենք մենք, ինչու այդպես, առհասարակ ես ասեմ, ամենակարևոր նպատակը ինչը մենք ուզում ենք հասնենք։ Դրանք են երկուսը, որից մեկը մյուսից բխում է։ Նախ եւ առաջ դա բարեփոխումների մասին է խոսքը։ Ինչի հետևանքով մենք պետք է հասնենք մեր երկրորդ ամենակարևոր նպատակին, դա վստահության հետ բերելն է, որ Սյունեցին եթե ունի առողջության հետ խնդիրներ, թե պրոֆիլակտիկ, թե ինչ-որ անհրաժեշտ, որ հենց այս պահին պետք է լուծվի, չգնա մայրաքաղաք, որ գա վստահաբար մեր բուժ կենտրոնները, որոնք մենք կարող ենք հասնել այդ վիճակի, ես համոզված եմ։ Եվ այս փոփոխումները դա կարևոր չի գլխավոր բժիշկն է, թե շարքային վիրաբույժ, այսինքն մենք այնքան կփոխենք, որ վերջապես մենք գանք մեր այդ պատկերը ստանանք։ Ցանկալի արդյունքին հասել եք, թե դեռևս աշխատանք։ Ես համոզված եմ, որ այս վերջի տեղափոխումները, որ մենք արեցինք, սա վերջնական է։ Մենք ունեցանք շատ լավ փորձ Քաջարանի հիվանդանոցի Կարեն Մերքոնյանի այդ նշանակելու այդ հանդերձ, և հիմա դրա համար ինքը տեղափոխվեց այդ թվում Կապան, որպեսզի այդ հաջող փորձը մենք տեղափոխենք նաև Կապանի բուժկենտրոն։ Իսկ ծառայության որակի բարելավման հետ կապած անդրադառնում են արդյոք այդ փոփոխությունները, թե շարունակում ենք ունենալ նույն պատկերը ձեզ։ Տեսեք, մենք ոչ միայն բուժ, բայց քանի որ խոսքը գնում է բուժ կենտրոնների մասին, ասեմ, որ մենք ունենք լուրջ կադրային խնդիրներ։ Եվ հիմա մեր հիմնական ջանքերը ուղղված են այդ կադրային վակումը վերականգնելու։ Ինչու՞, որովհետև կրկնում եմ, ոչ միայն բուժ հաստատություններ, բուժ բնագավառին, այլ բոլոր գրեթե բնագավառներից Սյունեցիները լինելով միշտ առաջատարը, թե կրթությունում, թե առասարակ մասնագիտական ունակություններում, լքել են մարզը։ Պատճառները բազմաթիվ են, հիմնականում իհարկե ավելի բարձրատրվող աշխատանք և այլն։ Հիմա մենք հրավիրում ենք մասնագետներին, որոնց իհարկե պետք է տանք հավելյալ վարձավճար, որպեսի իրանք ամենաառաջինը ստեղ բերեն միանգամից որակի բարձրացմանը, և երկրորդը միաժամանակ ուսուցեն մեր տեղի բժիշկներին փորձի փոխանակություն, ավելի ճիշտ այդպես կա ինչի։ Պարոն մարզպետ, հաճախ է խոսվում նաև այն մասին, որ կադրերը հիմնականում դրսից են լինում և ոչ սյունեցիներ։ Իհարկե հասկանալի է, որ այստեղ խնդիրը տեղայնամոլությունը չէ, այլ պարզապես, որ մենք տեղում այստեղ ունենանք կադրեր, ովքեր որ երկարաժամկետ կաշխատեն։ Մենք ինչ խնդիր ունենք այստեղ։ Ես ինչպես նոր ասեցի, այդ կադրերի արտահոսքը մեծ մասը գնացել է մայրաքաղաք, մի մասը զգալի նույնպես նրանք գրկել են ընդհանրապես Հանրապետությունը։ Մեր գլխավոր նպատակն է ստեղծել այստեղ պայմաններ, որ նախ եւ առաջ չգնան այստեղից հիմա մեր արկա մասնագետները։ Մենք փայլուն երեխաներ ունենք, ուսանողներ, որ շուտով ավարտում են, ամեն մեկ իր մասնագիտությունով։ Եվ երկրորդը ստեղծենք այն վիճակը, որ ով գնացել է, ինքը ցանկություն հայտնի վերադառնա Սյունիք։ Դրա իսկ պատճառով մենք այն լավագույն ուսանողներին մենք նշանակել ենք կրթաթոշակ, որը շեշտում եմ ամենաբարձրն է Հանրապետությունում, որպեսզի իրանք բևեռվեն միմիայն ուսման վրա, ու հետո մենք իրանց առաջարկություն կանենք անպայման, որ իրանք մնան մարզում։ Վերջերս կարևոր իրադարձություն տեղ ունեցավ մարզում օդակայանի հետ կապված, և առաջին օդանավը վայրէջք կատարեց, և դուք նշել եք, որ 2018 թվականին արդեն կգործարկվի օդանավակայանը։ Բացի նրանից, որ Սյունիքը Երևանին կապող ճանապարհը բավականին հեշտանում է, այլ ուրիշ տնտեսական զարգացման և առաջխաղացման առումով ինչ տարբերակներ եք տեսնում օդակայանի գործարկմամբ։ Քանի որ այս վերջերս մեր խնդրանքով մեր բարեկամոթ հաճուն այդպիսի թրիշ կատարեց Ռուսաստանի Դաշնություն, Երևան և Կապան, ինչը պետք է ասելու իրականում 25 տարուց ավել օդանավ չեր իջել Կապանում,
Իրական նպատակը մենք պարզապես ուզում ենք հաշվարկենք ինչ խոտնձոտներ են լինելու, դա պարզապես աշխատանքային ռեժիմ էր, մենք անգամ չենք սպասում, որպեսզի արձագանք կստանա, ինչ խոս քաջելի էր շատ, բայց կրկնում եմ, մեր նպատակը զուտ աշխատանքային որոշ հարցեր ճշտելն էր, սակայն այդ իր վարեջքը բերեց իր հետևից, ոնց ասած, շարունակական գաղափարներ, որոնցից են զարգացումը եւ նույն օթաչուն, քանի որ ինքը առաջ անգամ էր այստեղ եւ տեսնելով Սյունիքի ես գեղատես իր տեսարանները, ինքը միանգամից ասաց, ես մեծ հաճույքով այստեղ ուզում եմ կազմակերպեմ ավիացիոն տուրիզմ, որը փոքրիկ ինքնաթիռներով, այս տուրիստներին մանտալ ամբողջ Սյունիքով, եւ քանի որ նրանք բավականին ճարպիկ են այդ ինքնաթիռները, դա կարելի է շատ ֆանտաստիկ էմոցիաներ փոխանցել այդ տուրիստներին, դա մեկ, բացի հիմնական խնդրից, որին ես կանադառնամ, եւ հնչեց նաեւ գաղափար կապանում ստեղծել, ինչը ես համարում եմ շատ կարեւորը, ստեղծել ավիացիոն դպրոց, ռեգիոնալ ավիացիայի մասին է խոսքը, սպորտային ավիացիայի, զբոսաշրջիկների համար այդպիսի, որը դա բարդ բաներ չեն, ցանկացած մարդ կարող է, որը ունակ է եւ համապատասխանում է այդ ճապանիշներին, առողջությունին, կարող է այստեղ ուսուցում ստանա, դա մի քիչ հետոյա լինելու, իսկ մեր ամենագլխավոր նպատակը դա, ինչպես մենք բազմիցս նշել ենք, մայրաքաղաքը մարս կենտրոնին մոտեցնել, ինչու, որովհետեւ բազմիցս հարցեր ենք մենք դրանով լուծում, բացի նրանից, որ կարողանում է Սյունեցին գնա մայրաքաղաք շատ 36 րոպեմ եւ վերադառնա հետ, աշխուժանալու է մարզը անխտիր, այսինքն այդ ներդրողները, որոնք այսօր մտածում են այդ 5 ժամ ճանապարհը գան թե ոչ, իրանք անմիջապես ողջունում են եւ իմանալով, որ կես ժամում կհասնեն այստեղ, իրանք մեծ ցիրով եւ զբոսաշրջությունը իհարկե հնարավորություններ է ստեղծում ավելի լայն իմաստով։ Տնտեսական զարգացման հետ կապված, պարոն մարզպետ, պետք է խնդրեմ ընդգծեք այն կարևոր ծրագրերը, որ վերջին մի քանի ամիսներին իրականացվել է մեր մարզում եւ շոշափելի արդյունքներ է կարձանագրել։ Ուրեմն նախ եւ առաջ ես պետք է ասեմ, մենք պետք է սկսենք գյուղից, այսինքն մեր մոտ զգալի տեղ է զբաղեցնում գյուղ տնտեսությունը եւ մենք պետք է ունենանք ուժեղ գյուղ։ Ուժեղ գյուղի համար ինչ է պետք, որ ինքն ունեն լավ որակյալ արտադրանք, որը մրցունակ է եւ իրանք ունեն իրենց սպառման տեղերը։ Ինչ արեցինք մենք, մեր առաջի քայլը դա սերմացուների պարտքի մարումն էր մասամբ, ինչու, որովհետեւ ուսումնասիրությունը ցույց տվեց, որ դա այդ թվում սուբյեկտիվ պատճառներից էր կախված այդ պարտքերի գոյացումը, ինչպիսին են երաշտ, գնաճ եւ այլն։ Եվ հենց հիմա կառավարությունում քննարկվում է տարբերակներ, որպեսզի գանք ընդհանուր հայտարարի, որ մնացած պարկներ մի կերպ թեթևացնենք, մասամբ եւ այլն, եւ շուտով ես համոզված եմ, որ այդ ընդհանուր հայտարարի մենք կգանք։ Դրանից հետո ինչ պետք է մեկանենք, ինչպես ենք մենք տեսնում, դա է գյուղացուն ուսուցացնել ճիշտ, իրանք որպեսզի շահագործեն, որ եթե ցանում են ծորեն, բերք հավաքում են, որից են ցանում մյուս տարի ծորեն, եւ երրորդ անգամ բերք չի ստանա, հետո էլ կասեն, որ բան չի, չտացվեց, մենք պատվի, ոչ, այդպես չի, դրա համար մեր գյուղ միասին համ եւ գյուղ նախարարության հետ, եւ այստեղ շատ պետք է նշեմ Սյունիքի զարգացման եւ ներդրումների հիմնադրամը, որը շատ ակտիվորեն դասընթացներ է կազմակերպում գյուղացների համար, դրանք են եւ ջերմային տնտեսությունները, եւ մեղվաբուծությունը, եւ մի շարք այլ, այսինքն թե հողագործության վերաբերյալ ինչպես է պետք, ինչի ինչով է պետք փոխարինել, որպեսզի հարստանա հողը, որ մյուս տարի համապատասխան նորմալ բերք տա, դա է։ Դա ինչ վերաբերվում է եւ բնականային ծրագրերը, որը նախատեսում է կառավարությունը, այդ MTS ծրագիրը, մենք այսօր ստացանք արդեն այն ցուցակը, որը նվիրատվություն է USAID-ի եւ համատեղ մի քանի կառույցների կողմից, գյուղտեխնիկա ենք ստանալու արդեն նոր խոշորացած համայնքներում։ Հա, բոլոր բանը մարզն է ստանում, որ դա բաշխվելու է, եւ MTS ծրագիրը, որը նախատեսում է մոտ ապագայում մեծ կոմբայններ, տրակտորներ եւ այլն, որը վարձակալության հիմունքներով տրվելու է
գյուղացիներին։ Դա հիմնականում խոսքը գնում է Սիսիանի, Գորիսի այդ տարածաշրջանի մասին, այսինքն ավելի շատ Խնձորեսկ, տեղ եւ այլն։ Ինչ վերաբերվում է Կապան եւ այս տարածաշրջանին, այստեղ մի քիչ այլ է, որովհետեւ Կապանում, ինչպես գիտեք, գործազրկությունը շատ բարձր է։ Ինչու՞, որովհետեւ այստեղ մարդիկ չեն կարող զբաղվել գյուղատնտեսությամբ, հնարավորություն պարզապես չկա, եթե դաշտերը կան, դա շատ փոքրիկ են, հիմնականում գտնվում են լանջերի վրա, որը այդքան հարմար չի։ Եվ ավանդական այստեղ միշտ աշխատել է արդյունաբերությունը։ Դրա համար մենք այստեղ պետք է նշեմ, որ մենք գրեթե եկանք համաձայնության իտալական մեր իտալացի մեր գործընկերների հետ եւ համոզված եմ, որ մոտ ապագայում մենք սկսում ենք կառուցել տրիկոտաժի ֆաբրիկան։ Պետք է նույնպես նշեմ եւ հիմնադրամի եւ Զանգեզուրի պղնձային մոլդային կոմբինատի աջակցությունը այստեղ լիովին, որովհետեւ հիմնական բոլոր այդ բեռը ընկնում է այդ երկու կառույցի վրա։ Եվ դա մեզ հնարավորություն է տալու միայն այդ ֆաբրիկան 500-ից ավել աշխատատեղ ստեղծել, որի ավանդույթը կա Կապան քաղաքում, այսինքն գիտեք, որ ստեղ միշտ գործել է այդ կարի ֆաբրիկան եւ աշխատել են 500-ից ավել կանայք։ Եվ այդ կանայք էլ այսօր անգործ են, որ մենք շատ արագ իհարկե նոր հաստոսների վրա արդեն իրանք ուսուցում կանցնեն մեկ ամիս եւ կանցնեն աշխատանքի։ Ու այնպես է ստացվում, մենք ոնց որ բարեկամացանք իտալացիների հետ, մենք մեկ ամիս հետո մենք ավարտում ենք մեր իտալացի գործընկերները, այսինքն պիցայի գործարանը, որը կառուցվել է եվրոպական բոլոր ստանդարտներով, ձեռք են բերել ISO-ի սերտիֆիկատների բոլոր հնարավոր տեսակները, այդ թվում հալալը, եւ վաղը մեսօր իրան հնարություն կտարտահանի դա Իրան իսլամական հանրապետություն, որը իր հերթին, բացի դրանից, որ 50-ից ավել աշխատատեղ կստեղծի, այլ ինքը կմթերի մարզի ամբողջ կատը, այսինքն աննախադեպ քանակների կատա վերցնելու, որովհետեւ ինքը ստանում է պանիր, հետո գից սպիցա, գից արտադրանք եւ այլն։ Եվ այդտեղ ես համոզված եմ, որ այն ավանդական բանավեճերը 5 դրամ ավել, 5 դրամ պակաս, ընդհանրապես կմերանա, պարզապես կկորչի այդ քանակների մեջ այդ բանը, եւ անգամ կարող է չերիքի գնանք մի քիչ Վայոց ձորից բերենք էլի կա։ Շատ ավելի լավ, նույն խնդիրը նաև գործազրկության մարզի մնացած քաղաքներում է։ Ունեք արդյոք կներեք նույնպես նկատի ունեմ գործազրկության խնդիրը, գուցե միտ ավել պակաս կլինեն, բայց ամեն դեպքում սա հանրությանը հուզող ամենակարևոր խնդիրներ, եթե ոչ ամենագլխավորը խնդիրն է, գործազրկությունը ունեք հստակ ռազմավարություն մարզի համար առաջիկայում։ Բացի ամենից մեկ, որ կառավարությունը ներկայացրել է մեր 5-ամյա ծրագիրը, զարգացման ծրագիրը, որ դա եւ սպանդանոցների կառուցումն է, եւ միևս մեկ տրիկոտաժի ֆաբրիկա Սիսիանում, եւ Պանդա պարկ կոչվածները, դա արդեն զվարճանքի, բայց դա էլի մի շարք, դա եւ ուղղված է եւ զբոսաշրջիկների եւ մի շարք աշխատատեղերի մեծեր ընդլարացիչ կտա այդ երեխաների եւ մեծերի էքստրիմ պարկերի կառուցումը, մի քանի հատ Կապանից, Գորիս, Տաթև եւ այլն դեպի Սիսիան միջև։ Բացի ամենից, այդպես կոչված նախաձեռնում ենք հիմա Էկովիլիջ, որը նույնպես ուղղված է ቱրիզմի վերաբերյալ։ Ասեմ դες մոռացա նշեմ, որ Կապան քաղաքում ենք նաև կառուցում ենք կինոթատրոն եւ իր նույն Կապան մոլում բրենդային խանութ, այսինքն եւ գները լինելու է շատ ավելի ժան, քան Երևանում այսօր, որտեղ այսօր գիտենք, որ ստիպած են սմեսը գնում են Երևան, ինչ որ այդքան ծախսում են ճանապարհի վրա, այնտեղ բարեցին հետ մենք այդ հնարությունը ստեղծում ենք նույնպես հիմնադրամի միջոցով, որ այստեղի գները լինի շատ ավելի մատչելի։ Ինչը ուղղված է ոչ միայն մեր մարզի բնակիչներ, այլ նաև Պարսկաստանից եկած զբոսաշրջիկների, որոնց պետքա կանգնացնենք մենք այստեղ, այսինքն ստեղծենք իրանց համար պայմաններ, որ իրանք վերջ տան այդ տարածիկ սյունիկը անցնելով, իրանք պետք է այդտեղ կանգնեն, այո, ծախսեն գումարները, դրա դիմաց ստանան համապատասխան ծառայություններ եւ շարունակեն միաշանապարհ։ Ունեք ժամկետներ նախանշած, պարոն Մարտպետ, որտեվ դա հիմնական խնդիրն է, միշտ ծրագրերի մասին խոսում են, բայց երկարաժամկետ արդյունքը շատ ավելի քիչ ենք տեսնում։
Հիմնակ պրոյեկտները, որը նախաձեռնում ենք մենք, այսինքն Զանգեզուրի կոմբինատի աջակցությամբ հիմնադրամի Մարզպետարանի, իրանք շատ ավելի կարճ ժամկետում ենք կհասցնենք, դրան դա նույն օդանավակայանն է, նույն տրիկոտաժի ֆաբրիկան, իհարկե կինոթատրոն եւ այլն։ Ինչ վերաբերում է սպանդանոցներին, MTS ծրագրին, դա մի քիչ ավելի երկարաժամկետ է, որը ընդգրկված է կրկնում եմ 5-ամյա զարգացման ծրագրի մեջ, բայց նաեւ մինչև 2 տարի ժամկետ ունի։ Մարզի սպորտային կյանքում, մշակութային սպորտային մասնավորապես, որոշակիորեն դրական տենդենց է նկատվում, մասնավորապես Գորիսում, օրինակ, կարելի է տեսնել, որ սպորտային միջոցառումներ են արդեն հաճախ սկսել կազմակերպել, Մեղրիում նույնպես, բայց Կապանի հետ կապված շատ է խոսվում մարզադաշտի հիմնախնդրի մասով, այն որ թիմը Երևանում է պարապմունքներն անցկացնում, ինչու՞ է հիմնական խնդիրը կայանում այդ տարաձայնության, պարոն Մարզպետ։ Ցավոք, իրականում Գանձասար Կապան ֆուտբոլային ակումբը այսօր մարզվում է եւ իր տնային խաղերը անցկացնում է Երևան քաղաքում, որովհետեւ մարզադաշտը որակազրկված է UEFA-ի կողմից։ Ինչու՞, քանի որ վարձակալողը ոչ պատշաճ կերպով նա շահագործել է մինչև այսօր, իսկ ինքը ոչ մի ստանդարտի չի համապատասխանում, համար արգելք է դրած, դա մեր ոչ կմահաճույքն է, ոչ էլ ինչ-որ անձնական խնդիր կա այստեղ, UEFA-ն մենք չենք կարող շարունակենք խաղերը, որովհետև այստեղ արդեն վտանգ կա Հայաստանի առաջնությունը վտանգելու։ Ինչ վերաբերում է մարզադաշտին, մենք Կապանի քաղաքապետարանի հետ համատեղ համոզված եմ, որ շուտով մարզադաշտը կվերադարձնենք համայնքին։ Ինչից հետո եւ մեր մշտական գործընկեր եւ Քաջարանի բնձամրուտային կոմբինատը եւ հիմնադրամը եւ մեր գործընկերները եւ Հայաստանի ֆեդերացիայի ֆուտբոլի ֆեդերացիան համատեղ ջանքերով մենք արդեն ունենք պայմանավորություն իրար հետ, կկառուցենք մարզադաշտը, կբերենք իրան եվրոպական ստանդարտի եւ թիմը նույն պահին կվերադառնա հետ։ Եվ դա տնային խաղերը կանցկացնի Կապանում։ Պետք է նշեմ, դուք շատ ճիշտ ասեցիք, որ աշխուժությունը սպորտային, ես պետք է ասեմ եւ շնորհավոր եմ բոլորիս, որ Կապան Գանձասար ֆուտբոլային ակումբը առաջ անգամ իր պատմության մեջ զբաղեցրեց երկրորդ պատվավոր հորիզոնականը, ինչը հնարություն տվեց թիմին հանդես գալ UEFA-ի գավաթի առաջնությանը, եւ ամսի 29-ին Չեռնագորիայի Պոդգորիցա քաղաքում իր առաջի խաղն է իրանց Մլադոստ թիմի հետ, եւ ամսի 6-ին հուլիսին պատասխանը Երևանում։ Եվ ես ուզում եմ ցանկանամ իր տղաներին հաղթանակ։ Շնորհակալություն, պարոն Մարզպետ, կրկին վերադառնալով մարզադաշտի խնդրին, ուզում եմ հարցնել, եթե սեփականատերը այնտեղ ներդրումներ է արել, դուք նշեցիք, որ ետ է վերադարձվելու, ինչ այդ գործընթացը ինչպես եք պատկերացնում։ Ես այնտեղ ներդրումներ մինչև հիմա չեմ տեսել, այսինքն իր սեփականությունը դա մենակ խոտածածկն է, հողը դա համայնքինն է, եւ այնտեղ մի շարք բավականին ինչպես ժամանակին արվում էր, կան մի շարք անճշտություններ, որը մենք հիմա ճշտում ենք, եւ առաջնական դեպքում դատական կարգով ենք այդ հարցը կարգավորելու։ Պայմանագրային պարտավորությունները նկատի ունեք։ Այո։ Շնորհակալություն, պարոն Մարզպետ, եւ հանրային նշանակության միջոցառումներին ձեզ ոչ հաճախ կարելի է տեսնել, մասնարարապես Գորիսում, ինչով է պայմանավորված, որ դուք քիչ եք մասնակցում հանրային միջոցառումների։ Ճիշտն ասած, ձեր հետ մասամբ եմ համաձայն։ Ստեղ պետք է նշեմ, ես այսպես թե այնպես Գորիսով անցնում եմ ամեն Երևան գնալուց կամ վերադառնալուց, բացի դրանից մենք հնարավորությամբ ձգտում ենք մասնակցել հանրային մարզային բոլոր միջոցառումներին, սակայն ստեղ պետք է ընդգծեմ նաև այն փաստը, որ ես հաճախակի ստիպված գնում եմ Երևան, այդ թվում չմոռանանք, որ դա մոտ 5 ժամ ճանապարհ է, հանդիպ, այսինքն նվազագույնը մեկ անգամ վարչապետի հետ աշխատանքային հանդիպում կամ այլ մեր կառավարության կառույցների հետ, ինչից նաև ծակեց միտքը օդանավականը վերջապես կառուցելու, դա այն հանդիպումներ են գործնական, որով մենք փորձում ենք բերել լրացիչ ներդրողներ մարս, այդ իսկ պատճառով մենք միգուցե
թվա այնպես, որ որոշ քաղաքներ անտեսած են, ես ասացնում բացառապես այդպես չէ։ Եթե խոսքը գնա Գորիսի համար, ասեմ, որ ամսի 13-ին հուլիսին նախատեսվում է, պլանավորած է Գորիսում անցկացնել մարսխորթի նիստ և արտակնա ընդունելություն քաղաքացիների հետ, որը սարքելու են ավանդույթ և ոչ միայն կապանում է լինելու այդ հանդիպումները, այլ պարբերաբար բոլոր քաղաքներով մարզի շրջելու եմ ու հանդիպեմ։ Շատ լավ, մեր նախորդ հարցազրույցի ժամանակ խոստացաք, որ օդակայանի մասին առաջիկայում տեղեկատվություններ կունենաք և առաջին քայլերն արդեն արեցիք։ Այս անգամ ինչ կարող եք խոստանալ, այսպես ասած, ինչ եք խոստանում։ Ինչ եմ խոստանում։ Կար ժամանակամիջոցում մարզի համար կարևորագույն իրադարձություն։ Ես ուզում եմ ասեմ, որ մեր մյուս հանդիպմանը, բայց պետք է ժամկետը հասկանանք, մենք միգուցե էլի կհանդիպենք շատ ավելի արագ, բայց հիմնովին մենք արդեն, ես առաջարկեմ, որ մենք օդանավականում մեր հանդիպումը անցկացնենք, որ ավելի այդպիսի տպավորիչ լինի, և քանի որ տրիկոտաժի ֆաբրիկան գտնվում է անմիջապես, պլանավորած է գտնվի անմիջապես օդանավակայանի հարևանությամբ, այնտեղից մենք ցույց կտանք, ինչպես է կամ ինքը կառուցվում, կախված եթե մենք հանդիպում, կամ արդեն կառուցված տրիկոտաժի ֆաբրիկան, որը հավատացեք մեծ իրադարձությունների ներում նաև կապանում։ Շնորհակալություն, պարոն Մարզպետ, իմ հարցերին պատասխանելու համար։ Ես շնորհակալ եմ։ Ցտեսություն։